Բարև ձեզ, Իրավունք TV-ի եթերում լուրերն են, այսօրվա եթերում դիտեք։ Ներքաղաքական վերջին զարգացումների շուրջ Իրավունքը զրուցել է ռեֆորմիստների կուսակցության նախագահի հետ։ Լիդիան և կառավարության միջև գործարքը կայացել է։ Եկամտաբեր ոլորտը կարող է փլուզվել։ Պետի կամուտների կոմիտեի փոխնախագահը պատասխանել է իրավունքի հարցերին։ Հասարակությունը մշակութային քաղց է զգում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալվել է ռեֆորմիստների կուսակցության նախագահ Վահան Բաբայանը։ Հարցազրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ ամբողջությամբ կարող եք դիտել երեկոյան իրավունք.com կայքում։ Պարոն Բաբայան, թեման սկսենք նախ այսօրվա, հա, ազգային ժողովում վարչապետի ելույթից, նա ամփոփում էր բյուջեի կատարողական արտաքին քաղաքականության վերաբերյալ 2019 թվականի և իսկապես աննախադեպ պատմական ելույթ ունեցավ, քանի որ դեռ ոչ մի երկրի ղեկավար չէր ասել, որ ճկլասի արտաքին քաղաքականություն է ունեցել մեր երկիրը։ Ինչ կասեք այս մասին։ Գիտեք, այո, դա աննախադեպ էր, ես քիչ առաջ Facebook-ում գրառում արեցի դրա մասին, որ որևէ երկրի ղեկավար Հայաստանի նորանկախ պատմության մեջ իրեն թույլ չի տվել իրեն նախորդող, հա, ժամանակահատվածը Հայաստանը անվանել ճկլասի Հայաստան։ Այսինքն, եթե մենք սա բացում ենք մի քիչ, ստացվում է, որ այն բոլոր ջանքերը, որոնք իրականացվել են արտաքին քաղաքականության ոլորտում, ցեղասպանության ճանաչման, Լեռնային Ղարաբաղի հարցի խաղաղ կարգավորման, ինչու՞ չէ նաև ռազմական ոլորտներում, սպառազինության ոլորտում, նրանք բոլորը կապված են արտաքին քաղաքականության մեջ, նույնիսկ մշակույթն ու կրթությունն է կապված արտաքին քաղաքականության շատ դրվագների։ Ստացվում է, որ ինքը այն կարգի է չարացած Հայաստանի Հանրապետության վրա, հա, որ նա իր փողոցով եկած իշխանության այդ պրոցեսը անվանելով հեղափոխություն, այսօր փորձում է 30 տարվա պատմությունը ջնջել, այսօր փորձում է վիրավորել այն մարդկանց, ովքեր անձնական ներդրում են ունեցել այդ իր չակերթավոր ճկլասի, հա, պետության կայացման գործում, սկսած Փյուրքից, վերջացրած Հայաստանի Հանրապետությունից ու Արցախից, այն մարդկանց կրկնում եմ, որ ջանք ու եռան չեն խնայե, որ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունում գրանցվեն, ուրեմն, ձեռքբերումներ, տեղի ունենան հակահայկական բանաձևերի, հակահայկական բոլոր տեսակի միջոցառումների տապալումներ, որ Հայաստանի Հանրապետության դրոշը պատվով բարձրանա տարբեր երկրներում և բարձրացել է, և չգիտեմ, ինքը ինչքան, էլի, մարդ ինչքան կարող է չարացած լինել, որ նման անպատասխանատու վիրավորական, հեգնական հայտարարություններ իրեն թույլ տա հայ ժողովրդի կողմից ընտրված նախկին ղեկավարությունների և այն մարդկանց մասնագետների ու գործիչների։ Իրավունք թերթը գրում է, Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը երեկ ազատվեց զբաղեցրած պաշտոնից։ Կառավարության մոտ կանգնած մեր աղբյուրների պնդմամբ չհաշված Էրիկ Գրիգորյանի դեմ աշխատող մերձիշխանական շրջանակների վերջինիս հեռացման պատճառը մեծապես կապված է Ամուսարի հետ։ Ըստ շրջանառվող խոսակցությունների, Լիդիանի և կառավարության միջև գործարք կա Ամուսարի նախագիծը վաճառելու։ Հայտնի է, որ կորոնավիրուսը իր էական ազդեցությունն է թողել նաև ռեստորանային բիզնեսի վրա։ Այս մասին իրավունքը զրուցել է հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության նախագահ հայտնի խոհարար Սեթրակ Մամուլյանի հետ։ Ըստ նրա, առանց աջակցության տասնամյակներով դժվարությամբ ոտքի կանգնած ռեստորանային բիզնեսը այդ եկամտաբեր ոլորտը կարող է փլուզել, արդյունքում հազարավոր մարդիկ կարող են անգործ մնալ։ Ռեստորանային բիզնեսը այսօր ամենածանր կարության մեջ գտնվող ոլորտն է։ Թեմայի վերաբերյալ մանրամասն զրույցը կարդացեք իրավունքի ուրբաթորվա տպագիր համարում։ Այսօր կառավարության մամուլի կենտրոնում տեղի ունեցավ պետի կամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Միքայել Փաշայանի մամուլի ասուլիսը։ Ի թիվս այլ հարցերի Փաշայանը պատասխանել է նաև իրավունքի հարցադրումներին։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Հաջորդ հարցը իրավունք թերթ Հայկ Գյուրգյան, եթե հիմնարկը չունի հնարավորություն հարկեր մուծելու, դիմում են բանկեր, որտեղից մերժում են տարբեր պատճառներով։
Առաջինը, ինչ է նախատեսվում այս առումով, կա հնարավորություն հետաձգելու հարկերի վճարումները եւ որքան ժամանակով, եւ երկրորդ հարցը, հնարավոր է ներել այդպիսի հիմնարկներին եւ որքան ժամանակով, հարցը ձեր տիրույթում է, պարոն Բաշար։ Հարցը իմ տիրույթում չի, մենակ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կասեմ, որ հարկերի ներելը, դա հարկերը ներելու կամ չներելու ուրեմն հարցնք չեն, ամբողջ տնտեսությունը ունի իր ուրեմն ցիկլը, շղթան, օրինակի համար եթե պատկերացնենք հարկը ներում ես ինչ-որ մի տնտեսվարողի, եկամտային հարկը չի վճարում աշխատողին, որը ունի վերցրած հիփոթեք, որի տոկոսները փակվում են եկամտային հարկի ուրեմն եկամտային հարկով, այդ տոկոսները չվճարելու պատճառով բանկին չի վճարում, բանկը ընկնում է ավելի վատ վիճակի մեջ, եւ այս տնտեսական շղթան խաթարվում է։ Հարցը, քանի որ վերացական է, եթե կազմակերպությունը մի քանի միջոցառումներ կան, ուրեմն կորոնավիրուսի հետևանքների չեզոքացման, ազդեցության չեզոքացման առաջին եւ երրորդ միջոցառումներով, եթե չեմ սխալվում, տրվում է կազմակերպություններին, եւ մի քանի անգամ կառավարությունը թույլատրեց այդ պայմանը։ Սկզբից, եթե հիշում եք, մենք բարվոք կամ չբարվոք հարկվճարող, եթե հարկվճարողը ուրեմն երկարաժամկետ հարկերը չէր վճարը գնացել էր վարչական վարույթի մեջ, ընկել էր դառնում էր չբարվոք, հետո մի հատ էլ թույլացրեց կառավարությունը, որպեսզի այլ ավելի շատ հարկվճարողներ ընկնեն, դեկտեմբերի 31-ի դրությամբ պարտավորություն չունենալու, մի հատ էլ, եւ անընդհատ թույլացրեցին, եթե այդքան թույլացումներից հետո հարկվճարողը չի կարողացել ընկնել ուրեմն այն միջոցառումների մեջ, որտեղ որ կառավարությունը աջակցություն ասուսաբերում, իրականում ստեղ կարելի անհատական հասկանալ այդ հարկվճարողի հետ կապված խնդիրները, որովհետև ես որպես տեղեկատվական տեխնոլոգիաների վարչության համակարգող արդեն որ տեղեկատվական շտեմարանի մեր հարկվճարողների ցանկերը նայում եմ տարբեր միջոցառումների, ես կարող եմ ասել, որ մենք արդեն ունենք 90-ից բարձր տոկոս հարկվճարողների ուրեմն միջոցառումների բավարարվելու ընդգրկվածությամբ, եւ պետք է երևի անհատական նայել այդ հարցը։ Շատ շնորհակալություն։ Արտակարգ դրության պայմանավորված մշակութային բոլոր հաստատությունները դադարեցին գործել, եւ գրեթե 2 ամիս է իրենց գործունեությունը տեղափոխել են առցանց հարթակ, որպեսզի արվեստասեր հանրությունը մնա տանը եւ արվեստի հետ շփվի օնլայն։ Ներկայացումներ դիտի վայելի ամենատարբեր համերգներն ու թանգարան այցելի առցանց։ Արտակարգ դրության պայմաններում ինչ հնարավորություններ բացահայտեցին մշակութային կառույցներում, ինչպես կարող են այսօր ստեղծված իրավիճակի պայմաններում ինքնաբուխի հայտ եկած հնարավորություններից օգուտ քաղել, նաև հետագայում այս եւ այլ կարևոր հարցերի շուրջ իրավունքը զրուցել է բանասիրական գիտությունների տեխնացու Երևանի պետական համալսարանի դոցենտ հանրային կապերի փորձագետ Վահագն Զաքարյանի հետ։ Արդեն ավելի քան 1 ամիս է մեր մշակութային կառույցները նոր իրականության պայմաններում են գործում, նոր մարտահրավերների արչև են կանգնած եւ դժվար է այսօր որոշակի եզրահանգում անել, քանի որ ստեղծված իրավիճակը դեռևս շարունակվում է։ Այնուամենայնիվ վերջին 1 ամիսը ցույց տվեց, որ նախկինում իսկապես քիչ էին օգտագործվել մշակութային կառույցների առցանց գործունեության հնարավորությունները, այսօր ստեղծված իրավիճակը պարտադրեց օգտագործել հանրային կապերի այդ կարևորագույն գործիքը եւ հատկապես սոցիալական հարթակներ ընձեռած հնարավորությունները։ Ի պատիվ հայաստանյան մշակութային միջազգ կառույցների պետք է փաստել, որ լավագույնս մոբիլիզացվեցին ստեղծարար ուժերը, կարճ ժամանակում հավաքագրվեց, պատրաստվեց թվային տեղեկույթը եւ այն մատուցվեց հանրությանը։ Վստահաբար կարող ենք ասել, որ այս ընթացքից նկատելի օգուտ քաղեցին մշակութային կազմակերպությունների շատերը, մեծացնելով սոցիալական հարթակներում իրենց հետևորդների թիվը, մշակութային կառույցները պարարտ հող ունեին տուն մտնելու եւ իրենց մասին տեղեկացնելու, քանի որ հեռուստատեսությունը այս փուլում արագորեն չկարողացավ կողնորոշվել։ Նույնը չեն կարող ասել ռադիոկայանների մասին, որոնք ավտոմեքենաներից վերադարձան տուն։ Իդեպ, ռադիոյի գործունեության նման օրինակ Զարթոնք նկատվել էր նաև 1990-ականների սկզբին, երբ դեռևս 1 ռադիոկայան էր գործում Հայաստանի պետական ռադիոն, եւ մարդիկ մեծապես վստահում էին ԶԼՄ այս տեսակին։ Այնինչ կարողացան ինքնաբուխ ձեռք բերել մշակութային կառույցները վերջին 1 ամսում, կարևոր է չմարել եւ հետագա գործունեության համար կարևոր ազդակ դարձնել, ասել է Վահագն Զաքարյանը։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։